Երևանի քաղաքապետի ընտրությունների նախընտրական քարոզարշավի շրջանակներում ժողովրդավարական համախմբում կուսակցությունը շարունակում է այցելել Երևանի տարբեր վարչական շրջաններ, ներկայացնելու իր քաղաքական թիմի օրակարգը։ Այս անգամ հանդիպումները կենտրոն, Արաբգիր և Շենգավիթ վարչական շրջանի նորագավիթ թաղամասերի բնակիչների հետ էին։ Քարոզարշավը ընդհանրում է բավականին ակտիվ, մենք հանդիպումներ ենք ունենում Երևան քաղաքի ամբողջ կտրվածքով, գրեթե բոլոր վարչական շրջաններում կատարում ենք այցեր, բակերում և տեղերում, թաղամասերում ծանոթանում ենք մարդկանց առօրյա խնդիրների և հոգսերին, բայց պետք է ասել, որ ամենաշատը մեր քաղաքացիներին, Երևանի բնակչությանը հետաքրքրում է նրանց գոյաբանական խնդիրները, որոնք վերաբերում են մեր անվտանգությանը, մեր սահմանային լարված իրավիճակին, աշխարհաքաղաքական գործընթացներին։ Կուսակցության ղեկավար Սուրեն Պետրոսյանը բակային հանդիպումների ընթացքում նշեց, որ քվեարկելով հոգուտ քաղաքական թիմի օրակարգի, քաղաքացին ցույց է տալիս, որ անտարբեր չէ հայրենիքում տեղի ունեցող իրադարձություններին, համազգային նվաստացմանը։ Դուք քվեարկելով այս օրակարգի օգտին ցույց եք տալիս, որոնք են իրականում ձեր առաջնահերթությունները, ցույց եք տալիս, որ դուք որպես Երևանի բնակիչ չեք հաշվում այս նվաստացմանն ու խորքային ստորացմանը, ցույց եք տալիս, որ ձեզ չի հետաքրքրում միայն ձեր նեղ շրջապատը եւ Երևան եւ քաղաքի խնդիրները, որպես համայն հայության մայրաքաղաքի բնակիչ դուք ուղերձ եք հղում նաեւ համայն ամբողջ հայությանը, որոնք են ձեր առաջնահերթությունները, դուք ասում եք, որ ես նաեւ անտարբեր չեմ իմ մարզի, մնացած եւ ընդհանրապես իմ շուրջ տեղի ունեցող ողջ իրականության նկատմամբ, եւ ես որևից եկեւ չեմ ուզում համակերպել սրան, եւ ես աջակցում եմ այս օրակարգին։ Ժողովրդավարական համախմբում կուսակցության քարոզարշավի օրակարգում քաղաքացիների մտածելակերպի այլափոխությունն է, ինքնության հեղափոխությունը, արժանապատիվ ապրելու պայքարը։ Քաղաքացին իր մաշկի վրա կենսաբանորեն զգում է այս օրակարգի այժմիականությունը եւ դրա հրատապությունը, որովհետև սա վերաբերում է յուրաքանչյուրի արժանապատվությանը, նրա արժանապատիվ գոյությանը, նրա կենսական իրավունքներին և դրա ամրագրմանը և հաստատմանը։ Եվ չկա այնպիսի քաղաքացի, որը չունենա այդ զգացողությունը։ Պարզապես դա ինչ որտեղ կարող է լինել թմրած, կարող է լինել ոչ այսպես ցայտուն կամ ընդգծված, բայց յուրաքանչյուրը անգամ ենթագիտակցորեն ընկալում է և գիտակցում է, որ այս օրակարգն է իրեն առաջ մղողը և իր ներքին դիմակողականությունը բարձրացնողը։ Երկրում գլոբալ փոփոխություններ իրականացնելու համար նախ և առաջ անհրաժեշտ է իշխանափոխություն, որից հետո միայն հանրության մեջ հնարավոր կլինի իրականացնել խորքային փոփոխություն։ Առաջին անհրաժեշտ, բայց ոչ բավարար փոփոխությունը նա իշխանափոխությունն է լինելու, որից հետո տեղի ունենալու խորքային փոփոխություններ, այդ թվում նաև հասարակության վերակառուցման գաղափարապես հիմնավորված նոր մոտեցումներով, ամբողջությամբ տոտալ, բայց ելեմ կրկնում, մենք ի սկզբանե որպես նպատակ երբեք չենք դիտարկել իշխանափոխությունը, որտեղ իշխանափոխությունը միջոց է, էլի կարևոր միջոց է, առանց որի որևէ խորքային փոփոխություն լինել չի կարող, բայց միևնույն է նա մնում է դեռևս միջոց, եւ այն Եվ այդ միջոցում ենք սպասարկում ենք նպատակները։ Քաղաքապետի ընտրությունները ժողովրդավարական համախմբում կուսակցության համար վերջնակետ չեն։ Անկախ քվեարկության արդյունքներից քաղաքական թիմը շարունակելու է իր օրակարգը մատուցել քաղաքացիներին եւ հասնել փոփոխության։ Ընտրությունը մեր համար որպես այդպեսին վերջնանպատակը չէ, եւ ընտրությունից հետո այս օրակարգը նոր թափով ենք մենք առաջ տանելու, եւ այս օրակարգի շրջանակներում նոր թափով ենք շփվելու հասարակության հետ, որը եւ ոչ միայն Երևանի, այլ նաեւ Հայաստանի տարբեր մարզերի, տարբեր համայնքների բնակչության հետ։ Մեր հայրենիքը, քաղաքը պահպանելու եւ հզորացնելու միակ պատասխանատուն մենք ենք, ուստի պետք է համախմբվենք, ուժեղանանք, որպեսզի միասին իրականացնենք այդ բոլոր փոփոխությունները։ Յուրաքանչյուրն է իր ճակատագրի տնօրինողը, եւ այն կեղծ մտապատրանքը, այն կարծրատիպը, որ մեզանից ոչինչ կախված չէ, ամեն ինչ այլևս կանխորոշված է, երկրությունների կողմից արդեն մեր ճակատագիրը վճռված է, դա սին մտայնություն է, եւ մենք փորձում ենք հասարակությանը ամրացնելու, նրան զորեղացնելու, նրա ներքին դեմոկրատական ուժերը արթնացնելու միջոցով դրա մեջ խթանել պայքարի եւ վճռականության օրակարգը։